շուրջ 2 ժամ, եթե ոչ ավելի, դուք ներսում էիք, ով հանդիպեց ձեզ հետ, ինչ քննարկեցիք։ Հանդիպեց մեր հետ նույն ինքը Ռաֆայել Վարդանյանը, քննարկումից մենք ստիպեցինք, պահանջեցինք, պարտադրեցինք, քանի որ դենեթե ունեցողները չեն համարվում ըստ միջազգային օրենքի, ես չգիտեմ ինչով, չեմ իմանում, զոհված, այն դեպքում երկորտվել են մի հատ ձեռ, մի հատ ոտ, մենք պարտադրեցինք, որ միջազգային հարթությունում հարցման համար նաև ներառվի այն տղերքի անունը, ում որ ունեն նաև ԴՆԿ փորձակնություն, քանի որ մենք եթե բացատրեցինք փաստերով, որ նույն Բիշարյանի հիմնարկը տվելա շատ սխալ պատասխաններ, եղել են նաև Արտաշիր իմումներ, որ մենք ինքներս ենք դա գնացել, տեսել, տեղում։ Տեղյակ չէին իրենք Արտաշիրներից, քանի որ հրապարակումներ են եղել։ Չէին, անկամ ես իրան ասացի, որ դուք հիշում եք, ես լիքը բաներ իրան հիշացրեցի։ Հիմա մեզ տվեց, մենք տվեցինք իրան ինչքան ժամանակում այդ հարցը կլուծվի, ինչ որ պիտի հավաքեն բոլոր գերատեսչություններից ու այդ հարցը քննարկվի։ Դե մենք էլ ասացինք, կամ այստեղ մնում ենք, չենք այստեղից գնում, ինչեւ հենց հիմի այստեղ դու չներառես այդ ցուցակների մեջ, դե ինքը խոստացա, որ մոտակա օրերում այդ հարցը անպայման կբարձրաձայնի, այդ հարցը անպայման կբարձրաձայնի, մենք էլ ասացինք, բացական պատասխանը չենք ընդունում, մենք հուսով ենք, որ դրական կունենանք, իսկ ամսի 29-ին էլ, որ մենք դատի ենք, ասացի դենենց արա, որ հանկարծ 29-ին դատից հետո չգամստեք, չխաղակ դրակի հետ։ Ես կոնկրետ քիմիկների մասով եմ ասում, ես բացատրեցի, որ տղա ջան, մենք հոսը քանդել ենք, ես քանդել եմ, ես բերել եմ, հա, ին հետ եղել են տղեր, հա, մենք մեր ժողովուրդն ա արել, բերել ենք, մի փշուր անգամ ընդեղ չենք թողել, ո՞նց եղա, որ մի հատ ձեռ, մի հատ ոտ, իսկ ով էլ որ դենկա չի հանձնել, թող այդ հաստիպեն պարտադրեն, չգիտեմ ո՞նց անեն, որ դենկա հանձնեն համոզվելուն, թե ու մարմիննա, ով ա հերոսաց է, ամեն դեպքում էդի ցավալի թեմա է, բայց ճարներս ինչ չգիտեմ։ Ես էլ բացատրեցի, Մարտին, ինձ մի հատ կոնկրետ ոտ եք տվել, դրանով դուք իրավունք ունեք, ես այդ իրավունքը ձեր չեմ տալի, այդքան մի բան։ Հիմա տենանք մոտակա օրերում այդ հանդիպումից հետո ինչ կլինի։ Տարբեր գերատեսչությունը ասելով նկատի ունեք ազգային անվտանգության ծառայությունը, որ դա է առողջապահությունը, ազգային անվտանգությունը, չգիտեմ, ընդք մի քանի գերատեսչություններ ասեմ, որ լիքը այս գործին առաջվող գերատեսչություններից պիտի, հա, բոլորը միասին պիտի լինեն, այդ հարցը քննարկվի, դե ես գիտեի, որ շաբաթը պիտի լիներ, ասեցի դե շաբաթն էր, ինչի՞ չեղավ, իսկ այտենց կարողա ամեն շաբաթ գա, բայց է չէ, որ Աբաջյան Արմենն ասել է մոտակա օրերին, այդ ծածկումա, իսկ ցուցակներից երբ են հանվել, դուք երբ եք տեղեկացել, որ անդ կորածների անները հանվել են։ Ես 4-5 օր առաջ եմ իմացել, 5 օր առաջ իմացա, ես կիրակի օրը իմ մոտ ժողով արեցի մեր գրասենյակում, ես ծնողներին ասացի, որ ցենց հա այսօր եկել ենք այստեղ։ Որ ենք իմացել, ես չէ ոչ մի տեղ իմացել։ Դատական գործընթացի վերաբերյալ քանի որ դուք էլ հաճախ մեր հետ լինում եք ու տեսնում եք ինչքան է հետաձգվում, քանի որ տարեկան 10 դատ չի արվում, այդ 10 դատին մի հոգի չի հարցակնվում, հա, ու 150 վկայա, դուք պատկերացեք 15 տարի էս դատը գնալու է, ինչա, մենք այսօր եկանք, այսքան ձգձգումից, մի օր դատավորն արձակուրդ, մի օր փաստաբանն արձակուրդ, մի օր մեկնաղի, ինչ ասես, լսեցինք էս ամեն էս ընթացքում։ Հիմա մենք այսօր եկանք, ՎԴԽ-ի դիմում գրեցինք, որ հետևողական լինեն, եթե չէ, շատ վատ կլինի ամեն ինչը։ Մենք այսօր դիմում ենք գրել, ովքեր եղել ենք այստեղ հեսա բավական բարձագույն դատական խորհուրդ։ Այո, ՎԴԽ-ը եկել ենք, դիմումը գրել ենք, մեզ ասացին, որ հենց այս պահին կփոխանցեն ու այս հետ որ բանը ցույց կպատասխանեն, բայց հետևողական կլինի։ Եկին անհայտ քիշեցնեք, քիմիկների զորամասից քանի հոգի են, որ անհետ կորած են համարվում, որոնց անունները 35 հոգի անհետ կորած են, բայց ուղարկավորված են 7 հոգի, այսպես ասեմ, ես չեմ ուզում անգամ իրանցել առանձնացնեմ, բայց հանվել է կոնկրետ 5 հոգու անուն, որ ես ասացի, ես 5 հոգու պատասխանատուն եմ, ովքեր չեն ուղարկավորել, իրանց անունը պիտի ներառվի։ Տեսեք, ինքը ուղարկավորվածին կարա ասի, որ փաստացի ծնողը տարել ուղարկավորել է, կարա չուղարկավորել։ Իսկ եթե արել է այդ հայլը, ես չքան էլ ասեմ, որ
Ահա գալու եմ, որովհետև ունեմ փաստեր, որ Արտաշիրի մումա եղել է, իրս լիքը բաներ կան։ Ամեն դեպքում ես կոնկրետ 5 ծնողների, ծնողներով հետ դիմեցի, որ մեր տղերքի անունը Պարտադիր գրանցվի։ Անես չի որ իրանց այդ հարցումից, գիտես, յարափենա հարցում արեցին, այն անհետ կորած եկավ, այս մեկի տղին կամ մյուսի տղին ասեցին, չէ, գիտես, գումար հարցում չեն անում, արի դու մնաստեղ։ Չէ, վերևն աստված, ասի ներքևը դու։ Եթե օրենքը, դուք օրենքի սահմաններում եք այդ ամեն ինչը անում, օրենքով չէ որ քիմիկներին, նախ սկսենք ստեղից, քիմիկներին օրենքով չտարան։ Այստեղ մնում է նաև ձեր մարդկային գործոնը, եթե դեր խաղա, եթե դուք մարդ չեք, դա արդեն դուք իմացեք։ Նշեցիք, որ հուլիսի 29-ն է դատական նիստը, եթե մինչև այդ որևէ գործողություն չանեն, ճիշտ հասկացան, գալու եք այստեղ։ Անպայման, այդ օրը մենք հետ գալուց կզանք անպայման ստեղ։ Նաև դատը որ ժամին է, եթե դատը 3-ին լինի, մենք առավոտ կգանք։ Եթե առավոտ լինի 3-ին, եթե մինչև այդ նախ ինքը ասեց այդ մոտակա օրերը քանի օրը, լավ 10 օր ասեցի, ասեց դե հա, հա, այդքան, ասի լավ, ուրեմն այսօր 16-ն է, 10-ը քանի օր արվում, ամեն դեպքում մեր համար մի վարկյանն է, 26-ը պետք է պատասխանի։ Մեր համար մի վարկյանն է, տարի ամեն դեպքում։ Դուք էլ ինչ-որ ասելու բան ունեք։ Դե հրացնելու են ունեմ, որ ես խնդրել եմ ստուգել են մեզ դենկա չեն տվել։ Ձեր որդին է։ Այո, իմ տղամ Վարդանյան Արիսակեսի չեն մեծի, հիմա պատար նորից ներկայացրել են այդ վիճակի մեջ, որպես դերը։ Այսօր մեր հարցը է էլ, որ իրանք իրավունք չունեն առանց իմ մեր ծնողի կարծիքի ինչ-որ ներկայացնեն, երեխան զոհված է, եղա։ Նույն Անահիտի ասած է, ես համամիտ եմ, մեր բողոքը նույնն է, մենք պահանջում ենք մեր 5 տղաների անունը թող դրանց են, եթե պետք է նրանցով էլ հետաքրքրվեն, եթե գտնեն մեկին, ուրեմն մենք կարողանան գտնել գոնե մեր օգտի մեր տղեկը գալու է։ Ինձ դենկա, չի եկի իմ ամուսնուսիկը, դենկա իմ ասմանքը տղած զոհված է, ոնց է զոհված, եթե ինձ դենկա չի եկի։ Մեր տղեկը ողջ է, մեր տղեկը գալու է։ Այն ժամանակ ինքները կտեսան, մենք ինչ ենք անելու։ Մենք ինչ, մեր տղեկը ինչ են անելու իրանք։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Աստված ո իրանց պատիժ է, մեծից միջով փոքր, ինակ Աստված իրանց պատիժ է, ինակ Աստված է ծնախել ինձ մերը ծավեր։